Ben երկերը որ սիրում եմ մարդիկ իմ դրած երկերից այդ երկերը։ Շատ-շատերը ինձ ասել են ինձ թվում է, որ դա իմ կենսագրությունն է։ Իմ ընկերները հեռանում են եւ այս են որ երրորդ անգամ հրավիրել մեզ մոռանում են հրաժեշտի վերջին օրվա իմ ընկերներն հեռանում Այնպես ծածուկ, այնպես ծածուկ, ասես անգուցյալի մոտից, պահված կանձերն են կողանում։ Ինձ համար իվերջո հայրենիք է իմ ապրելու տեղը Երևանն է, իսկ քաղաքը, քաղաքը իր մարդկանցով, ոչ թե շենքերով և այլ և այլն։ Առաջ, որ քաղաք է իշտում, ամեն քայլափոխի ինչ-որ մի ծանոթ կամ մի ընկերոջ տեսնում էի։ Իսկ հիմա շատ քիչ է մնացել, Երևանի ժողովուրդ քիչ է մնացել, այսինքն փոխվել է ակվարիումի ջուրը, կարելի է սենց ասել, լրիվ, և ես այդ դիսկոմֆորտ են ասում, ինչ են ասում, այդ բանը զգում եմ իմ աչքի վրա և կյանքը ոնց որ ասել է մեզ վիլլին խաղ է, բայց երբ որ խաղի մասնակիցների մեծ մասը արդեն չի խաղում, խաղի իմաստն է կորչում, այսինքն ապրելու իմաստը։ Եվ իմ բարեկամները, որ տարբեր պատճառներով, բայց հիմնականում մի պատճառով են այստեղից գնացել, ինձ համար շատ շատ ցավալի է իրենց սպասակայությունը, որովհետև իրենք փաստորեն կան, եթե քո մտքում մեկը կա, ուրեմն ինքը կա ապրում է, բայց ֆիզիկապես չկան, և դա մի հոգի չի, երկու հոգի չի, տասը չի, քսանը չի, հարյուրը չի, շատ շատ, այսինքն քաղաքը կորցրեց իր դեմքը, Եվ երևանցիները, ես կոնկրետ, ոչ նա երևանցիները, գյումրեցիները և այլն, արդեն կարմիր գրքի մեջ են, ենք։ Իմ ընկերները հեռանում են, որ էլ երբեք էլ ետ չգան, նրանց դեմքերն անհետանում են, նրանց դեմքերն արդեն չկան, նրանց ձայները դեռ հնչում են, մանկության վառ գույների մեջ, նրանք կարծես է ինձ կանչում են, ճամփաների վրա Իմ ընկերները հեռանում են, ինչպես թռչունների երամ, ժամանակի հետ բթանում է այն ցավը, որ նրանք չկան, այն ցավը, որ այսպես եղել է, Եվ լինելու է անպայման, որ հայրենիքը նայրազ է, ըստի հատված տարածության,